Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփանակերտն է խոսում հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի փետրվարի 4-ի հիմնական թողարկումն է, տաղավարում Վիկտորիա Սարգսյանը, բարի երեկո, այս թողարկմանը լսեք։ Այս տարի նախատեսված է 750 միլիոն դրամ, 150 շահառուի համար, նշենք, որ հայտերի քանակը անցել է 350-ը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Հայկ Խանոմյանը հանդես է եկել մամուլի ասուլիսով, ամփոփելով 2021 թվականի աշխատանքները։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագծի ընդունումը պայմանավորված է օրենքով նախատեսված սահմանադրության փոփոխությունների հրապարակման վերաբերյալ դրույթը սահմանադրության համապատասխանեցնելու անհրաժեշտությամբ։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություն է կատարվել։ Բաքուն չի խոստովանի, որ իր համար ոչ շահեկան խնդիրներ կան, ոչ շահեկան գործոններ կան և ինքը փորձում է երկարաձգել սահմանագծման ու սահմանազատման պրոցեսը։ Սահմանազատման գործընթացը սկսել շահեկան դիրքերից, Բաքվի հայտարարությունների իմաստը։ Ծրագիրը նախատեսված է 2 ամսվա համար, շաբաթական 2 անգամ խումբ հավաքվել է կենտրոնում և դասավանդելու։ Օգտագործելու են, ասենք, սովորացնելու են կիրառական ծրագրեր։ Մեկնարկել են համակարգչային անվճար դասընթացներ պատերազմում զոհվածների հարազատների համար։ Այս և այլ թեմաների մասին մանրամասն Արցախ լրատվականի առաջիկա րոպեներին։ Տևական ժամանակ հիվանդության դեմ պայքարելուց հետո այսօր կյանքից հեռացել է կոմպոզիտոր, երգահան, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Արթուր Գրիգորյանը։ Արմատներով արցախցի կոմպոզիտորը ծնվել է Երևանում 1958 թվականի հուլիսի 31-ին, հեղինակել է բազմաթիվ երգեր, մանկական մյուզիկլներ, մասսայական միջոցառումներ, փառատոններ, թեմատիկ և էստրադային համերգներ։ 1994 թվականին հիմնադրել է Հայաստանի երգի պետական թատրոնը, որի գեղարվեստական ղեկավարն էր, հեղինակել է Արցախի ձայներ, Կանաչ գոտի նախագծերը, այո, ասուպ, ընձամրցանակաբաշխությունները, հենց այսպես տես հեռուստահաղորդումները, Հայաստանի Զաքյան ֆոնդի հովանավորչական ամենամյա հեղինակ կատարողների մրցանակաբաշխությունը, նա նաև նախաձեռնել և ղեկավարել է Երևանի Գեղարվեստատերական ինստիտուտի էստրադային կուրսը։ Արթուր Գրիգորյանը Մովսես Խորենացի և հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալակիր է, նա նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության շքանշանակիր է։ Արթուր Գրիգորյանի մահվան կապակցությամբ ցավակցական հրագիր է հղել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Արթուր Գրիգորյանի մահը մեծ կորուստ է, բայց նրա ազդեցությունն ու ներդրումը անշրջելի են հայկական էստրադայի զարգացման գործում, նշված է Փաշինյանի հրագրում։ Շարունակում ենք թողարկումը։ Ասկերանի շրջանի Քրասնի համայնքի վարչական տարածքում Ադրբեջանի կողմից օկուպացված Ակնախպյուր համայնքի բնակիչների համար նոր բնակավայր է կառուցվում։ Արցախի հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանն այցելել է Քրասնի, տեղում ծանոթացել է Հանվածների բնակարանային խնդիրը Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ուշադրության կենտրոնում էր 2021 թվականի ողջ ընթացքում։ Նախարար Հայկ Խանոմյանն այսօր հանդես է եկել մամուլի ասուլիսով, ամփոփել 2021-ի ընթացքում կատարված բազմապրոֆիլ աշխատանքն ու խոսել այս տարվա ընթացքում նախատեսվող ծրագրերի մասին։ Էրիկ Հակոբյանի ռեպորտաժը։ Նախարարության աշխատանքների գերակշիռ մասն, ինչպես նախորդ, այնպես էլ այս տարի ուղղված է տեղահանվածների խնդիրների լուծմանը։ 2021-ին գերատեսչություն իրականացրել է մի շարք սոցիալական ծրագրեր ուղղված պատերազմի հետևանքով անօթևան մնացած և սոցիալական սուղ պայմաններում հայտնված անձանց կացարանների վարձակալության և անհատույց օգտագործման տրամադրմանը։ Կնքվել է 2812 վարձակալության պայմանագիր Ստեփանակերտում և 712-ը շրջաններում։ Ինչպես նաև 2000 մարդ օգտվում են հյուրանոցային ծառայություններից։ Մոտավորապես 3500 պայմանագիր է կնքվել տեղահանված ընտանիքներից և ոչ միայն նրանց հետ, այլ նաև այն մարդկանց հետ, որոնք բնականային սուղ պայմաններում են հայտնվել։
Տարվա ընթացքում նախարարությունը բազմաթիվ բողոքներ է ստացել վարձավճարների ուշացման կամ անբարեխիղճ տանտերերի կողմից անհիմն գնի բարձրացումների հետ կապված։ Նախարարության աշխատակիցները նախորդ տարվա ընթացքում մշտապես ստուգայցեր են իրականացրել խնդիրները արձանագրելու և համապատասխան պատժամիջոցներ կիրառելու համար։ Դրանք շարունակվելու են այս տարի ևս։ 38,000 տեղահանվածներից Արցախը վերադարձել 16,000-ը։ Տեղահանվածների Արցախ վերադառնալու գլխավոր խոչընդոտը բնակֆոնդի պակասն է, ասում է Հայկ Խանոմյանը։ Նախարարի խոսքով 2022-ին էլ շարունակվելու են շինաշխատանքները բնակֆոնդի ծավալների ավելացման ուղղությամբ։ Այս տարի նախատեսում են Արցախում պայմաններ ապահովել նաև մոտ 7000 տեղահանված բնակչի համար։ Ըստ ամիսների կազմել ենք համապատասխան գրաֆիկ, այդ գրաֆիկը թվաբանական պրոգրեսը պետք է աճի կախված նոր բնակֆոնդի առաջացման հետ։ Հունվար ամսի մեր դրած թիվը ապահովել ենք, հուսում եմ փետրվարին նույնպես արդյունավետ կլինի։ Շրջաններից ամենաշատը տեղահանված արցախցիներ ընդունել է Մարտակերտը։ Այնտեղ աշխատատեղերի հարցն էլ բավականին հեշտ է լուծվում, հատկապես արական սեռի ներկայացուցիչների համար։ Այս պահին Մարտակերտի շրջանում տղամարդկային աշխատուժի դեֆիցիտ կա, և հատկապես Մարտակերտի շրջանում զինծառայության ոլորտում հանքարդյունաբերության, շինարարության, այդ թվում նաև անտառային տնտեսություն, հեկեր և այլն բավականին բարձր վարձատրվող աշխատավարձերով աշխատատեղեր կան։ Չլուծված է մնում շրջաններում բնակվող կանանց զբաղվածության հարցը։ Գերատեսչության ղեկավարի խոսքով այս տարի աշխատանքներ են տարվելու նաև այդ ուղղությամբ։ Այս պահին Մարտունու շրջանում տարբեր նախաձեռնություններով փորձում ենք գյուղական համայնքներում արդյունաբերական ձեռնարկություններ ստեղծել, հիմնականում տեքստիլ և վերամշակող, այս խնդիրը նույնպես լուծելու համար։ Նաև պետական որոշակի ծրագրեր կլինեն, այդ թվում նաև մեր նախարարության միջոցով։ Բնակֆոնդի զարգացմանն էր ուղված նաև 5 միլիոն դրամ միանվագ աջակցության տրամադրումը այն ընտանիքներին, որոնք ցանկություն են հայտնել գյուղական կամ քաղաքային բնակավայրերում մշտապես բնակվելու պայմանով տուն կառուցել։ Ծրագրից օգտվել է 70 շահառու, որից 22-ը ամբողջությամբ, իսկ մյուսների ֆինանսավորումը կշարունակվի արդեն այս տարի։ Այս տարի նախատեսված է 750 միլիոն դրամ 150 շահառուի համար, նշենք, որ դիմումների հայտերի քանակը անցել է 350-ը։ 2021-ը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության համար առանձնացավ նաև էներգետիկ ոլորտում արձանագրված ձեռքբերումներով։ Լուծվեց Մարտունու շրջանի էներգետիկ խնդիրը։ Հունիս ամսին ավարտին են հասցվել 45 կիլոմետրանոց երկարությամբ 35 կիլովոլտանոց Ստեփանակերտ Մարտունի ճարտար օդային գծի կառուցումը։ Նախորդ տարի 12.3 միլիարդի սուբսիդավորման ծրագիր է իրականացվել գազի և էլեկտրաէներգիայի համար։ Հայկ Խանոմյանն ասում է, որ սուբսիդավորման ծրագրերը մի շարք խնդիրներ են առաջացնում պատկան մարմինների համար, խոսքը ֆինանսական կողմի մասին չէ, մանրամասնում է։ Նախ մարդիկ հետ են վարժվում վճարելու մշակույթից, վճարված ծառայությունների դիմաց, երկրորդ խնայող չեն լինում, ինչը բերում է նոր խնդիրների էներգետիկ համակարգում, մենք ստիպված ենք դեկտեմբերի 1-ից էներգետիկայի սուբսիդավորումը համընդհանուր դադարեցնել, որովհետև էներգետիկ համակարգում խնդիրներ ունենալու ենք, և փաստորեն ձմերվա մեծ մասը արդեն անցել է, և ինչպես տեսակ խնդիրներ չունեցանք, և կառավարության այդ որոշումը կարևոր էր ընդհանուր էներգետիկ համակարգի պահպանման տեսանկյունից։ Էլեկտրաէներգիայի ծախսերի որոշ մասի սուբսիդավորման ծրագիրը շարունակվելու է, ասաց Հայկ Խանոմյանը։ Դրա հետ մեկտեղ այս տարի նախատեսում են սուբսիդավորման ծրագրերից անցում կատարել զարգացման ծրագրերի։ Ֆինանսական միջոցներ կհատկացվեն էներգետիկայի ոլորտը զարգացնելուն։ Ծրագրերից մեկը չգազաֆիկացված համայնքներում արևային ջրատաքացուցիչների տեղադրումն է։ Տեղադրման համար նախատեսված գումարի 50%-ը կֆինանսավորվի պետության կողմից, իսկ մնացած 50%-ը կիրականացվի վարկային միջոցներով։ Բացի այդ, ֆոտովոլտային կայաններ կտեղադրվեն բոլոր համայնքներում, նպատակը էներգետիկ ծախսերի կրճատումն է։ Արցախի ներկայիս էներգետիկ պաշարները ապահովում են ներքին սպառման միայն 57%-ը, մնացածը ներմուծվում է Հայաստանից։ 2021 թվականին Հանրապետությունը մարտադրվել է 171 միլիոն կիլովատ-ժամ էլեկտրաէներգիա, որը 2020 թվականի համեմատ նվազել է 367 միլիոն կիլովատ-ժամով կամ 68.2%։ Սպառումը կազմել է 297 կիլովատ-ժամ, որը 2020 թվականին համեմատ նվազել է 55 միլիոն կիլովատ-ժամով կամ 15.6%։
2021-ին ունեցան խնդիրներ անասնապահության ոլորտում, նկատում է նախարարը, հաշվի առնելով սահմանամերձ բնակավայրերում անասնապահությամբ զբաղվող մարդկանց մտահոգությունները անասունների արածեցման հետ, այս տարի կմեկնարկի էլեկտրական հովիվ ծրագիրը։ Համայնքներում ներգնելու ենք նաև էլեկտրական հովիվ ծրագիրը, որը նպատակը նաև անասունների թշնամու կողմ անցնելը բացառելն է, հատկապես վտանգավոր տեղերում։ Հեռահաղորդակցության ոլորտում ևս բարեփոխումներ են իրականացվել։ Նախարարն անդրադարձավ բջջային և ինտերնետ կապի խնդիրներին։ Արցախ կապ ընկերության միջոցով ընդլայնվել է համացանցի այլընտրանքային, մայրուղային, ռադիոլարային կապուղու թողունակությունը։ Նախարարի խոսքով այս ոլորտը շարունակելու է ուշադրության կենտրոնում մնալ, բայց առայժմ փակագծեր բացել չի ցանկանում։ Մամուլի ասուլիսը շարունակվեց հարցուպատասխանով։ Էրիկ Հակոբյան, Սրփու Հիվանյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր Հանրապետության նախագահի նախաձեռնությամբ ազգային ժողովը գումարել է արտահերթ նիստ, ստորակարգում ունենալով մեկ հարց՝ ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Ասպրոմ Ավանեսյանի ռեպորտաժը։ Հանրապետության նախագահի նախաձեռնությամբ փետրվարի 4-ին գումարվել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտահերթ նիստ։ Օրակարգում մեկ հարց էր՝ ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Օրակարգային հարցը քննարկվել է խորհրդարանի գլխադասային հանձնաժողովում և դրական եզրակացությամբ ներկայացվել արտահերթ նիստում։ Այն լիազորված էր ներկայացնել Արցախի արտարադատության նախարար Ժիրայր Միրզոյանը։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագծի ընդունումը պայմանավորված է օրենքով նախատեսված սահմանադրության փոփոխությունների հրապարակման վերաբերյալ դրույթը սահմանադրության համապատասխանեցնելու անհրաժեշտությամբ։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն սահմանադրության փոփոխությունները ստորագրում և հրապարակում է Հանրապետության նախագահը։ Մինչդեռ նա սահմանադրությամբ նման լիազորությամբ օժտված չէ։ Սահմանադրությամբ նախագահն ունի ուղղակի լիազորություն ստորագրելու և հրապարակելու միայն ազգային ժողովի կողմից ընդունած օրենքները։ Հաշվի առնելով վերոգրյալը, անհրաժեշտ է վերացնել ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համապատասխան դրույթի հակասությունը սահմանադրության հետ, ազգային ժողովի նախագահին վերապահելով սահմանադրության փոփոխությունները հրապարակելու լիազորություն։ Պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Սևակ Աղաջանյանը ներկայացրեց գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը քննարկվել է պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում և տրվել է դրական եզրակացություն։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծն ընդունվել է 24 կողմ 2 ձեռնպահ ձայների համամասնությամբ։ Անի Մանգասարյան, Ասպրոմ Ավանեսյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք թողարկումը։ Հայկական կողմը ոչ թե նախապայմաններ է առաջադրում, այլ Բաքվին հիշեցնում է Եռակողմ հայտարարությամբ ձեռքբերված պայմանավորվածությունները։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակն է արձագանքել սահմանազատման գործընթացի վերաբերյալ նախորդային Բաքվից հնչած գնահատականներին։ Երևանի և Բաքվի միջև հեռակայծ բանավեճը սկսվել է այն պահից, երբ Ռուսաստանի արտգործնախարարը հայտարարեց, որ հայկական կողմը Մոսկվայի միջոցով առաջարկներ է փոխանցել Բաքվին։ Ավելի ուշ Հայաստանի արտգործնախարարն ասել էր, որ Երևանը սպասում է Բաքվի արձագանքին։ Երևանի նախապայմանները սահմանազատումը սկսելու համար Բաքվի համար անընդունելի են, ասել է Ադրբեջանի արտգործնախարարը։ Սահմանազատման ու սահմանագծման հարցերով հանձնաժողովի ձևավորման գործընթացը խանգարելու շուրջ վերջին շրջանում բավականին ակտիվ են արձագանքները Երևանից ու Բաքվից։ Ամեն ինչ սկսվեց այն բանից հետո, երբ հունվարի 14-ին Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովը հայտարարեց, որ հայկական կողմը առաջարկներ է ներկայացրել Բաքվին սահմանազատման գործընթացը սկսել առաջ։ Սրան հաջորդեց Բաքվից նյարդային արձագանք, հետո Երևանից հստակեցնող պարզաբանում և այսպես մինչ օրս փոխադարձ հայտարություններ բավականին արագ արձագանքումներով, ինչ են ուզում կողմերը, ռադիոլուրի մեր գործընկեր Աննա Նազարյանի անդրադարձը։ Պաշտոնական Երևանն առնվազն տարօրինակ է որակում Ադրբեջանի արտգործնախարարի սահմանազատման գործընթացի վերաբերյալ նախորդային հնչեցրած գնահատականները և հույս ունի, որ դրանք արդեն ձեռքբերված պայմանավորվածություններից հրաժարում չեն նշանակում։ Ջեյհուն Բայրամովը նշել էր, թե հայկական կողմը նախապայմաններ է առաջ քաշում, չունենալով դրա իրավական, քաղաքական կամ բարոյական իրավունքը։ Հայաստանի առաջարկները պայման կամ նախապայման անվանելը ոչ մի տրամաբանական կապ չունի սահմանազատման գործընթացի հետ,
ասում է Հայաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Վահան Հունանյանը եւ եւս մեկ անգամ հստակեցնում գործընթացի մանրամասները։ Հայաստանի վարչապետը Ռուսաստանի նախագահն ու Ադրբեջանի նախագահը 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում ստորագրել են հայտարարություն, որը հրապարակային է եւ հասանելի համացանցում, հիշեցրել է արտգործնախարարության խոսնակը։ Դրանից բխում է, որ սահմանազատման ու սահմանագծման հանձնաժողովի գործունեությունը պետք է նախորդի հայ-ադրբեջանական սահմանային անվտանգության մակարդակի բարձրացման ուղղված քայլերի շուրջ պայմանավորվածությունների ձեռքբերումը եւ դրանց իրագործումը։ Սա տրամաբանական է նաեւ այն պատճառով, որ դժվար է պատկերացնել սահմանազատման աշխատանքների իրականացում այն սահմանին, որտեղ ամեն օր տեղի են ունենում հրադադարի ռեժիմի խախտումներ, ընդգծել է արտգործնախարարության խոսնակը։ Վահան Հունանյանի խոսքով հայկական կողմը ձևակերպել է իր պատկերացումները, իսկ ադրբեջանական կողմը որևէ բովանդակային արձագանք չի տվել, բայց մերժել է դրանք, փոխարենը չառաջարկելով երեք երկրների ղեկավարների պայմանավորվածությունները կյանքի կոչելու տարբերակները։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի կարծիքով Երևանի նախապայմաններ առաջադրելու մեջ մեղադրելով Բաքուն փորձում է ժամանակ շահել։ Շատ պարզ է, որ Բաքուն պատասխանատվությունը պետք է վերցնի ոչ թե իր վրա, այլ փորձի դա մատուցել որպես Երևանի նախապայմաններ կամ Երևանի պատասխանատվությունը, ի վերջո Բաքուն չի խոստովանի, որ իր համար ոչ շահեկան խնդիրներ կան, ոչ շահեկան գործոններ կան եւ ինքը փորձում է երկարաձգել սահմանագծման ու սահմանազատման պրոցեսը։ Բայց այստեղ եթե դիտարկում ենք մոտիվները, ապա պարզ է, որ այս հարցում նվազ շահագրգռված կարող է լինել հենց Ադրբեջանը, այն պատճառով, որ դա էապես կարող է կաշկանդել ռազմական շանտաժի սահմանային սադրանքների հնարավորության հարցում։ Բաքուն փորձում է սահմանազատման ու սահմանագծման հանձնաժողովի աշխատանքները սկսել իր համար շահեկան պայմաններով, կարծում է քաղաքական մեկնաբանը։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն էլ համոզված է, որ զորքերի հայելային հետքաշման առաջարկը Ադրբեջանի համար ընդունելի չէ։ Այդ համատեքստում ըստ օմբուդսմենի առաջնահերթը Հայաստանի սահմանամերձ բնակավայրերում ապրող մարդկանց իրավունքների պաշտպանության հարցը։ Մարդու իրավունքների պաշտպանը հիշեցրել է անվտանգության գոտի ստեղծելու մասին իր առաջարկը։ Ինձ համար ի սկզբանե ակնհայտ էր, որ ադրբեջանական իշխանությունները այս հայելային հետքաշումը չեն ընդունելու։ Դե հենա եթե չեն ընդունելու, հենա բերեք մեր քաղաքացիների իրավունքներով գնանք առաջ։ Հիմք ընդունենք մեր քաղաքացիների իրավունքները։ Մեկը սա իմ կարծիքով նորից էլ իմ ամենայն հարգանքով արտաքին գործերի նախարարության նկատմամբ, նրանց գործառույթների նկատմամբ, բայց մարդու իրավունքների տեսանկյունից սա վտանգող մոտեցում է։ Արտգործնախարարության խոսնակը հիշեցրել է, որ այդ հայտարարությունը տարօրինակ զուգատիպությամբ արվել է հենց այն օրը, երբ Հայաստանի վարչապետը կառավարության նիստում անդրադարձել է Երազխ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիզ երկաթուղու վերականգնմանն ու ասել, որ այն գործնական փուլ է մտել։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը կարծում է, որ նման պայմաններում, երբ Բաքուն համատեղ հայտարարությամբ ամրագրված սկզբունքների իրագործումը իբրև նախապայման է ներկայացնում, հայկական կողմը պետք է զբաղվի դիրքերի կահավորմամբ, նաև իրավիճակի մասին տեղեկացնի միջազգային կառույցներին ու կազմակերպություններին։ Հայկական կողմի անելիքը այս առումով բավական պարզ է, նախ առաջին հերթին բոլոր դեպքերում դա մեր սահմանային անվտանգության, դիրքերի կահավորման, սպառազինման, այսինքն ռազմական պաշտպանունակության բարձրացումն է քայլ առ քայլ եւ օր առ օր, ընդ որում անկախ այն հանգամանքից կմեկնարկի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը թե ոչ։ Մյուս կողմից իհարկե մենք պետք է փորձենք քաղաքական մեխանիզմներով հնարավորինս ձևավորել Ադրբեջանի վրա ճնշման միջավայր, այսինքն երբ Ադրբեջանը պարզապես ավելի ու ավելի նվազ հնարավորություն կունենա ձգել քաղաքական պրոցեսների ընթացքը։ Եվ այս իմաստով արդեն աշխատանք Ռուսաստանի հետ, աշխատանք Մինսկի խմբի մյուս երկու համանախագահների հետ։ Փորձագետը կարծում է, որ հայ-թուրքական գործընթացը ևս կարող է նվազեցնել Բաքվի սադրանքների հնարավորությունը։ Աննա Նազարյան, Ռադիո Լուր։ Շարունակում ենք լրահոսը։ Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի շրջանակներում երկու երկրների հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը տեղի կունենա փետրվարի 24-ին Վիեննայում։ Այս մասին հայտնում է Հայաստանի արտգործնախարարության խոսնակը։ Հայ և թուրք ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանի և Սերդար Քլչի առաջին հանդիպումը կայացել է հունվարի 14-ին Մոսկվայում, որից հետո կողմերը հայտարարել են, որ համաձայնել են շարունակել լիարժեք կարգավորման ուղղված բանակցությունները առանց նախապայմանների։ Արցախյան երրորդ պատերազմում զոհված եւ անհայտ կորած ինձարայողների հարազատների միություն հասարակական կազմակերպությունը հերթական ծրագրի մեկնարկն է տվել։ 44-օրյա պատերազմում զոհված եւ անհայտ կորած ինձարայողների հարազատները երկու ամսյա համակարգչային անվճար դասընթացների կհաջողեն։
21-րդ դարում համակարգչային գիտելիքների իմացությունն անդրաժեշտ է բոլոր բնագավառներում։ Համակարգչից օգտվելու կարողությունն աշխատանքում հաջողության հասնելու անդրաժեշտ հմտություններից է։ Հենց այս համոզմամբ Արցախյան 3-րդ պատերազմում զոհված եւ անհայտ կորած ինձարայողների հարազատների միությունը հանդես է եկել նոր նախաձեռնությամբ, կազմակերպելով համակարգչային անվճար դասընթացներ։ Արմեն Հովսեփյանը 12 մասնակիցներից մեկն է։ Ես ուզում եմ խոսնել գիտելիքներս համակարգչում եւ ծրագրային տիրապետում։ Ես ուզում եմ հետագայում օգտագործել գիտելիքներ ծրագրավորման մեջ։ Հասարակական գազմագերպության նախագահ Արմեն Ասիրյանի խոսքով ի սկզբանե հայտարարվել էր 14-ից 17 տարեկան երեխաների ընդունելություն, սակայն պահանջարկից ելնելով տարիքային շեմի բարձր նիշը հանվեց։ Ծրագրին կարող են դիմել 14-ից բարձր տարիքի բոլոր ցանկացողները։ Տարբեր կատեգորիաների են, այսինքն՝ կա նաև ժողովածի երեխաներ, քույրեր, եղբայրներ եւ նաեւ կանայք։ Սա եւս կարևորում է այս ծրագրի անհրաժեշտությունը, քանի որ այդ կանայք եւս գտել են, որ պետք է զբաղվեն, ունենան այդ գիտելիքները, եւ նրանք եւս գիտակցում են, որ այդ ծանրաբեռնվածությունը ընտանիքի իրենց ուսերի վրա է եւ պիտի միջոցներ ձեռնարկեն։ Այս նախաձեռնությանը մեծ սիրով միացավ կրթական հիմնադրամի տնորեն Վլադիմիր Գրիգորյանը։ Դասընթացները կազմակերպվում են հենց կրթական հիմնադրամի բազայի վրա։ Ծրագիրը նախատեսված է 2 ամսվա համար, շաբաթական 2 անգամ խումբ հավաքվելու կենտրոնում եւ դասավանդելու։ Օգտագործելու են, այսինքն, սովորացնելու են կիրառական ծրագրեր, դա կոնկրետ օպերացիոն համակարգն է, եւ կիրառական ծրագրերը ունեն զելա նպատակն ապահովի տորինայ օգտագործել printer-ը, scanner-ը, ժամանակակից հարկավորների մասնակցություն։ Դա գրագիտության նշան է, անկախանում են դոկումենտերի աշխատելու ինչ-որ զարգերը, բնականաբար որ համակարգչը պիտի կարողանա նորմալ օգտագործել։ Դասընթացների ավարտից հետո կկազմակերպեն նաև քննություններ, լավագույն մասնակիցները կստանան համակարգչային օպերատորի սերտիֆիկատներ։ Նպատակը նաև որ մենք այդ կարգավիճակում հայտնված հարազատներին ուսուցանենք այն անհրաժեշտ կիրառական ծրագրերը համակարգչի հետ կապված, որ հետագայում կարող են նրանք իրենց առօրյա կյանքում եւ մասնագիտական առումով օգտագործել։ Ծրագիրը շարունակական է լինելու։ Արմեն Ասիրյանի խոսքով ցանկացողները կարող են դիմել հասարակական կազմակերպության գրասենյակ եւ գրանցվել։ Անհրաժեշտ թվականակը լրանալուն պես կկազմավորվի նաեւ երկրորդ խումբը։ Վիկտորիա Սարգսյան, Արցախ լրատվական։ Բարձր տեխնոլոգիաների եւ ռազմավարական պլանավորման կենտրոն հիմնադրամն անցնող տարվա մարտին կազմակերպել է վեբ ծրագրավորման դասընթաց։ Դիմորդների թիվը սկզբում 60 էր, բայց նրանցից այսօր դասընթացի ավարտական վկայական ստացավ միայն 6-ը։ Վկայականների հանձման արարողությանը ներկա էր նաեւ Անի Աբաղյանը։ Բարձր տեխնոլոգիաների եւ ռազմավարական պլանավորման կենտրոն հիմնադրամի կազմակերպած վեբ ծրագրավորման ամենափոքր մասնակիցը 15-ամյա Լևոն Մեջլումյանն է։ Ծրագրավորմամբ հետաքրքրվում է արդեն 3 տարի, այսօր ամփոփում է, թե վերջին ամիսներին ինչ է սովորել։ Այս դասընթացների ժամանակ ծանոթացանք ուսումնասիրեցինք HTML, CSS, Bootstrap, JavaScript, React.js, այսինքն արդեն ունենք հավոր բազան, որի հիմքի վրա էլ կարող ենք արդեն անցնել ավելի բարդ, ավելի ժամանակակից պրոյեկտների հավաքման պրոցեսի վրա։ Հիմնադրամի բարձր տեխնոլոգիաների բաժնի պետ Արարատ Բաբայանի համոզմամբ տնտեսության զարգացումը պայմանավորված է ՏՏ ոլորտի զարգացմամբ, այն դիմորդները, որոնք այսօր վկայականներ են ստացել, կապահովվեն նաև աշխատանքով։ IT ոլորտի գործատուներին հետաքրքրվել, ես նաև հիմնադրամն էլ ինձ նորարարական գաղափարին պատրաստ աջակցել եւ ինչու ոչ նաեւ գրասենյակային տարածքի տրամադրման կարող աջակցել։ Տեղական շուկայում նորաստեղծ ընկերություն կա, Viz Group SP-ն, ինքն էլ հետաքրքրված է թիմի անդամներով, բարձր արդյունքների ցուցաբերածներին պատրաստ են գրկել իր թիմում։ Հիմնադրամը սեպտեմբերի ամսին կայքեջում տեղադրել է հայտերի ընդունման մասին հայտարարություն, 10 օրվա ընթացքում արդեն 60 դիմորդ ունեին։ Բարձր տեխնոլոգիաների ավագ մասնագետ Միլենա Ավագիմյանն ասում է, սա փաստում է այն մասին, որ Արցախում վեբ ծրագրավորմամբ շատերն են հետաքրքրված։ Բարձր տեխնոլոգիաների եւ ռազմավարական պլանավորման կենտրոն հիմնադրամի կողմից կազմակերպած առաջին անվճար դասընթացներ։ Ծրագրավորման դասընթացին կարող էին մասնակցել ցանկացած ոլորտի մասնագիտության, ինչպես նաեւ մասնագիտություն ունեցող յուրաքանչյուր Քանչուրվոք, ով պատկերացնում է իրեն տվյալ ոլորտում։ Պահանջարկից ելնելով հիմնադրամում որոշել են ծրագիրը շարունակական դարձնել։ Միլինա Ավագիմյանի խոսքով շուտով կմեկնարկի նոր հայտերի ընդունումը։ Անի Աբաղյան, Արցախ լրատվական։
Coronavirusային տվյալների մասին. Արցախում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 52 նոր դեպք, կատարված 167 թեստավորումից։ Առողջապահության նախարարության հաղորդմամբ կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 19 վարակագիր։ Բժիշկները 4 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 13-ինը ծանր, թեթև ձևերը բուժում են ստանում ամբուլատոր պայմաններում։ Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսի 4192 նոր դեպք, արձանագրվել է մահվան 10 դեպք, առողջացել է 2510 քաղաքացին։ Ստեփանակերտի շրջակա անտառապատ տարածքներում 12-րդ տարի խաչքարեր են հայտնաբերվել։ Այս մասին տեղեկանում են Արցախի պատմական միջավայրի պահպանության պետական ծառայություն ՊՕԱԿ-ի Facebook-յան էջից։ Նշվում է, որ խաչքարերը հայտնաբերել է Ստեփանակերտի բնակիչ Դավիթ Հարությունյանը եւ անմիջապես տեղեկացրել կազմակերպությանը։ Ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ խաչքարերը 12-րդ տարի են եւ գրանցված չեն։ Շարունակում ենք Արցախ լրատվականի հիմնական թողարկումը միջազգային լրահոսից։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է երկրում գերմանական Deutsche Welle-ի աշխատանքը դադարեցնելու մասին։ Պաշտոնական Մոսկվան այդ քայլով պատասխանում է Գերմանիայում ռուսաստանյան պետբյուջեի ցովանավորվող Russia Today-ի YouTube-յան ալիքի հարցակման արգելքին։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարում է, որ կչեղարկի Deutsche Welle-ի ռուսաստանյան բյուրոյի բոլոր աշխատակիցների հավատարմագրերը, կփակվի թղթակցային գրասենյակը, կդադարեցվի արբանյակային և այլ հեռարձակումները, ինչպես նաև կնախաձեռնվի ընկերությանը որպես օտարերկրյա գործակալ ճանաչելու գործընթաց։ Ռուսաստանյան դիվանագիտական գերատեսչությունը տեղեկացնում է նաև, որ մտադիր է պարզել և ցուցակագրել Գերմանիայի պետական և հանրային կառույցների այն ներկայացուցիչներին, որոնք ներգրաված են ռուսաստանյան պետական հեռուստաընկերությանը գերմանալեզու ալիքի հեռարձակումը սահմանափակելու և ռուսական մեդիա օպերատորի վրա այլ ճնշումներ գործադրելու մեջ։ Նրանց մուտքը Ռուսաստան կարգել Լվի ռուսական կողմը հայտնում է, որ թվարկել է միայն առաջին փուլի միջոցառումները, Deutsche Welle-ն դեռ չի մեկնաբանել Ռուսաստանի իշխանությունների որոշումը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Կիևում Վլադիմիր Զելինսկիի հետ բանակցություններից հետո վերահաստատել է, որ Անկարան պատրաստ է ընդունելու Ռուսաստանի և Ուկրաինայի առաջնորդների հանդիպումը։ Թուրքիայի ղեկավարի պաշտոնական ներկայացուցիչ Իբրահիմ Կալինն ավելի վաղ հայտնել է, որ Էրդողանը հրավիրել է Ռուսաստանի և Ուկրաինայի նախագահներ Վլադիմիր Պուտինին և Վլադիմիր Զելինսկին քննարկելու և լուծելու տարաձայնությունները։ Թուրքիան պատրաստ է նաև ընդունել և հարցը լուծել ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում, հայտարել է Թուրքիայի Արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Ուկրաինայում թուրքական բայրակտար անօթաչու սարքեր կարտադրվեն, այս մասին հայտարել է Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովը, նշելով, որ Կիևն ու Անկարան երեք պայմանավորվել են շրջանակային համաձայնագիր կնքել անօթաչու թռչող սարքերի արտադրության գործարանի կառուցման վերաբերյալ։ Ռեզնիկովի խոսքով Ուկրաինայում նաև կստեղծվի կենտրոն, որը կկրի տարբեր անօթաչու սարքերի կառավարում իրականացնող օթաչուների։ Պաշտպանության նախարարը տեղեկացրել է, որ թուրքական բայրակտար Սավունմա ընկերությունը որոշում է կայացրել իր հաջորդ սերնդի անօթաչու սարքերն արտադրել ուկրաինական մոթոր սիչ շարժիչների օգտագործմամբ։ Թողարկման այս հատվածում ծանոթացեք մարզական լրահոսին։ Մադրիդի Ռեալը դուրս մնաց Իսպանիայի գավաթի խաղարկությունից։ Քառորդ եզրափակչում իտալացի Կարլո Անչելոտիի գլխավորած թիմը Բիլբայում հյուրընկալվեց Ատլետիկին և պարտություն գրեց նվազագույն հաշվով։ Միակ գոլը 89-րդ րոպեին խփեց իսպանացի հարձակվող Ալեխանդրո Բերենգերը։ Քառորդ եզրափակչի նախորդ 3 դիմակայություններում Բետիսը հաղթել է Ռեալ Սոսեդադին, Վալենսիան Կադիսին, Ռայո Վալեկանոն Մալյորկային։ Կիսաեզրափակչի զույգերը կորոշվեն վիճակահանությամբ։ Կամերունում ավարտին մոտեցող ֆուտբոլի աֆրիկյան ազգերի գավաթի խաղարկությունում տեղի ունեցավ կիսաեզրափակչի երկրորդ դիմակայությունը։ Կամերունի և Եգիպտոսի հավաքականների հանդիպման հիմնական և լրացուցիչ ժամանակում դարպասի գրավում չգրանցվեց։ Հետխաղյա 11 մետրանոցներն ավելի հաջող իրացրին Եգիպտոսի թիմի խաղացողները։ Եզրափակչի մյուս ուղեգիրը նախորդ օրը վիճարկել էր Սենեգալի հավաքականը, որը 3-1 հաշվով պարտության էր մատնել Բուրինկա Ֆասոյի թիմին։ Եզրափակիչը տեղի կունենա փետրվարի 6-ին։ Իտալական Ռոմայի ավագ 25-ամյա իտալացի կիսապաշտպան Լորենցո Պելեգրինին վերսկսել է մարզումները վնասվածքից հետո, հաղորդում է Մեսենջերոն։ Նա կընդգրկվի Պորտուգալացի Ժոզե Մորինյոյի գլխավորած թիմի հայտացուցակում Ջենովայի դեմ Իտալիայի առաջնության 24-րդ տուրի խաղում, որը տեղի կունենա փետրվարի 5-ին։ Պելեգրինիի վերադարձը խաղադարձ սպասվում է փետրվարի 8-ին Իտալիայի գավաթի խաղարկության քառորդ եզրափակչում, Ռոման Միլանում կհյուրընկալվի Չեմպիոն Ինտերին։ Ընթացիկ մրցաշրջանում Պելեգրինին մասնակցել է 20 հանդիպման, խփել 9 գոլ, կատարել 5 գոլային փոխանցում։
Չինաստանի մայրաքաղաք Պեկինում մեկնարկել է 24-րդ ձմեռային օլիմպիական խաղերի բացման արարողությունը։ Հայաստանն ունի 6 մասնակից, որոնցից մեկը Լեռնադահու կորտ Հարություն Հարությունյանը դեռ չի մեկնել օլիմպիական Պեկին։ Լեռնադահու կորտի մոտ կորոնավիրուս էր հայտնաբերվել։ Հայաստանի պատվիրակության դրոշակակիրները կլինեն Գեղասահորդուի Թինա Կարապետյանն ու դահուկավազորդ Միքայել Միքայելյանը։ Խաղերին կմասնակցի 59 երկրի ավելի քան 4000 ներկայացուցիչ, 7 մարզաձևի 15 մրցաձևերում կվիճարկի մեդալների 109 հավաքածու։ Պեկինը միակ քաղաքն է, որը և ամառային, և ձմեռային օլիմպիական խաղեր է ընդունել։ Խաղերը կավարտվեն փետրվարի 20-ին։ Մարզական լրահոսն ամփոփեց Ասպրամ Ավանիսյանը։ Արտարժույթի մասին Հայաստանի կենտրոնական բանկը դրամի համար սահմանել է հետևյալ փոխարժեքները. Դոլարի համար 481.63 դրամ, եվրոյի համար 502.19 դրամ, 1 ռուբլին արժե 6.34 դրամ։ Եվ թողարկման վերջում ծանոթացեք եղանակի տեսությանը։ Արցախի հիդրոթերևութաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի անպամածություն, սպասվում են տեղումներ ձնախառն անձրևի տեսքով։ Վարկյանում 2-ից 7 մետր արագությամբ հարավ-արևմտյան քամի, առանձին շրջաններում հնարավոր է քամուշ գնացում 18-ից 23 մետր։ Օդի ջերմաստիճանը գիշերը 0-ից 3, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն։ Հանրային ռադիոյի եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումներ տաղավարում աշխատում էր Վիկտորիա Սարգսյանը, ռեժիսորական վահանակի մոտ Արսեն Հայրապետյանն էր։ Մնացեք սիրով և խաղությամբ։